Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման քարտեզների վերաբերյալ համաձայնություն չկա։ Ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանի ընթացքում հայտարարեց Հայաստանի վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը նշեց, կա համաձայնություն, որ երկրները միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են Ալմաթայի հռչակագրի հիման վրա եւ որ դրա հիմքի վրա պետք է տեղի ունենա սահմանազատման գործընթացը։ Ինչ նշանակում Ալմաթայի հռչակագրի հիման վրա իրականացնել սահմանազատում։ Դա նշանակում է ոչ թե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև նոր սահման ստեղծել, այլ նշանակում է 1000 խորթային միության ամենավերջին դե յուրե նշանակություն ունեցող սահմանները վերաարտահայտել գետնի վրա։ Նիկոլ Փաշինյանը ներկացրեց, թե որ հատվածում է Հայաստանը պատրաստ սկսել դելիմիտացիայի գործընթացը։ Հայաստանի Հանրապետության կողմից այդ տարածքը, որից պետք է սկսեն, գյուղի մասին չի, այլ գյուղի դիմացը գտնվող սահմանի, ես էլ է շատ կարևոր, չշպոտեք հանկարծ, որ այս գյուղերի դիմացը գտնվող սահմանների դելիմիտացիային ամբողջական մենք պատրաստենք, Հայաստանի կողմից, բաղանիս Ադրբեջանի կողմից, բաղանիս այրում, ես ուզում եմ մենք ֆիքսենք, որ նույն գյուղերը չեն սրանք, անունների մեջ կա բաղանիս այրում, խորթային միության ժամանակներից դեռ Ադրբեջանում գոյություն ունեցել բաղանիս այրում գյուղ, Հայաստանում դիմացը բաղանիս գյուղ։ Հաջորդը, Հայաստանի կողմից ոսկեպար գյուղ և ոսկեպարի դիմացը գտնվող սահմանը, որը ադրբեջանական մոտավորապես աշաղի ասկիպարա բնակավայրի հատվածի մասին է, շարունակությունը Հայաստանի կողմից Կիրանց գյուղ և նրա դիմացը գտնվող գյուղ, որը ադրբեջանական կողմից այդ հատվածում Խերեմլի գյուղ, սրանք նույն գյուղերը չեն, Հայաստանի կողմից Բերքաբեր գյուղ և Բերքաբերի դիմացը գտնվող սահմանի հատվածը, որը ադրբեջանի կողմից կհամընկնի Կիզիլ Հաջիլի գյուղի հետ։ Ընդ որում, օրինակ, Կիզիլ Հաջիլի գյուղը Ադրբեջանի տիրապետության ներքո է այսօր էլ, երեկ էլ, երեկ չէ առաջորդն է, 20 տարի առաջ է։ Այսինքն, այստեղ դետալներ կա, որոնց շուրջ աղմուկ է բարձրացվում, օրինակ, ասում եմ, Կիզիլ Հաջիլի գյուղը միշտ գտնվել է Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Եվ հիմա, որ Հայաստանի Հանրապետությունը հիմա ուզենա էլ, Կիզիլ Հաջիլի գյուղը չի կարող հանձնել, որովհետև Կիզիլ Հաջիլի գյուղը Ադրբեջանինն է եղել միշտ և այսօր էլ Ադրբեջանինն է, 3 տարի առաջ էլ Ադրբեջանինն էր, 15 տարի առաջ էլ Ադրբեջանինն էր, 20 տարի առաջ էլ Ադրբեջանինն էր, 40 տարի առաջ էլ էր Ադրբեջանինը։ Եվ ընդ որում ուզում եմ ասել, որ բոլոր այս գյուղերը ոչ անկլավային գյուղեր են։ Պարզ լեզվով ասած, խոսքը գնում է մեկ հատվածի մասին, որը Հայաստանի կողմից սկսվում է Բաղանիսից և ավարտվում է Բերքաբերի հատվածում, այսինքն սահմանով Ադրբեջանի հետ, և մենք պատրաստակամություն ենք հայտնում այդ մեկ հատվածը որպես առաջին հատված սահմանազատել, ճիշտ ենք հասկանում, որպես մեկ ամբողջական կտոր սահմանի սահմանազատել։ Եվ ևս մեկ հարց, ճիշտ ենք, չէ՞, հասկանում, որ Բերքաբերը այն 31 ոչ անկլավային գյուղերից մեկն է, որի տարածքի մի մասը չի վերահսկվում Հայաստանի կողմից այս պայդրությամբ։ Այո, ճիշտ ենք հասկանում։ Վարչապետն անդրադարձավ նաև ընդդիմադիրների հայտարարություններին, թե կառավարությունը պատրաստվում է զիջել Տավուշի մարզի 4 գյուղերը։ Նիկոլ Փաշինյանը ցույց տալով քարտեզը նշեց, Բաղանիս, Ոսկեպար, Կիրանց, Բերքաբեր գյուղերը միշտ եղել են և կլինեն այդ քարտեզի մեջ։ Սա 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի հիման վրա Հայաստանի Հանրապետության տարածքի ուրվագիծն է, սա Հայաստանի Հանրապետության միջազգայնորեն ճանաչված տարածքն է և Հայաստանի Հանրապետությունը չի պատրաստվում որևէ մեկին Հայաստանի Հանրապետության միջազգայնորեն ճանաչված տարածք զիջի։ Ես կարծում եմ, որ սա պետք է շատ հստակ լինի բոլորի համար։ Այո, մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետության տարածքներ կան, որոնք գտնվում են օկուպացիայի տակ, և այս
ձևակերպման բարթենակն այն է, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի որևէ մի հատված Հայաստանի Հանրապետության կառավարությունը չի պատրաստվում որևէ մեկին զիջել։ Հայաստան խմբակցության падգամավորները հետաքրքրվեցին, ինչ երաշխիքներ կան, որ սահմանազատման եւ սահմանագծման գործընթացից հետո ադրբեջանական զորքերը հետ կքաշվեն հայկական տարածքներից։ Նիկոլ Փաշինյանը հայտնեց, այդ հարցերը քննարկել են նաեւ օրեր առաջ Տավուշում սահմանամերձ գյուղերի բնակիչների հետ հանդիպման ընթացքում։ Եթե մենք գնում ենք շփման գծի տրամաբանությամբ, ձեր մտահոգությունները, մեր մտահոգությունները, մեր մտահոգությունները լիարժեք տեղին են։ Եթե մենք սահմանազատման արդյունքում, կամ ոչ թե եթե, սահմանազատման արդյունքում մենք ստանում ենք պետական սահման, այդտեղ պետք է տրամաբանորեն չլինի բանակ ընդհանրապես։ Պետք է լինեն սահմանապահներ, որոնք հսկեն սահմանը, դե սրանից էլ արդեն բխում է այս թեմայի և տրամաբանության շարունակություն։ Կա երկու տրամաբանություն։ Տրամաբանություն մեկ, որ մենք հնարավորություն ենք տալիս դիրքերի տեղափոխման, և կա երկրորդ տրամաբանություն, որ մենք ունենում ենք պետական սահման։ Դրանք երկու տարբեր տրամաբանություններ են, և այն անվտանգային ճեղքը, որի մասին խոսվում է, այդ անվտանգային ճեղքը նախկինում էլ ասել ենք, որ կարող է լրացվել պետական սահման ունենալու դեպքում։ Անդրադառնալով օրեր առաջ Տավուշի մարզի սահմանամերձ գյուղերի իր այցելությանը, Նիկոլ Փաշինյանն արձանագրեց. Գիրանց գյուղից մինչև Բաղանիս միջպետական ճանապարհին չկա խանութ, սրճարան կամ հյուրատուն, ինչը թերևս բացատրվում է նրանով, որ տեղի բնակիչները միշտ տեղյակ են եղել այն խնդրից, որի մասին այսօր խոսվում է։ Քաղաքացիական պայմանագրից падգամավոր Վահե Ղալումյանը հիշեց, մինչև 2015 թվականը այդ ճանապարհը 4 անգամ փոփոխության է ենթարկվել, առաջին անգամ ադրբեջանական կողմի կրակի հետևանքով։ 2018 թվականին ներողություն եմ խնդրում, որ մի քիչ երկարի, մեր սահմանամերձ գյուղերից, գյուղապետերից մեկը ավականու նիստով 10 հեկտար հողատարածք էր հատկացրել իր ընտանիքի անդամին Բարխուդարլու գյուղի տարածքից։ Կադաստրը վկայական չէր տվել և չէր գրանցել։ Հետո բանավեճի ընթացքում պարզվեց, որ դա Հայաստանի Հանրապետության տարածք չէ և գրանցվելու ենթակա չէ։ Հայաստան խմբակցության падգամավոր Գառնիկ Դանելյանը զուգահեռներ անցկացրեց Գիրանց Բաղանիս ճանապարհի և Շուշի քաղաքի վերաբերյալ վարչապետի հայտարարությունների միջև և մտահոգություն հայտնեց դրանց առնչությամբ։ Եթե Շուշին ձեր տրամաբանությամբ և ձեր տեսակետից, ինչպես դուք եք փորձում ասել, դժգույն քաղաք չլիներ, ձեր քաղաքական ուժի գլուխը և նրանից կախված մյուս օրգանները Golden Palace հյուրանոցը մոնումենտում չէին կառուցի։ Բա կտանեիք ընդե կառուցեիք։ Պտանեիք ընդե կառուցեիք։ Բանում չառնեիք, բանի Հունաստանում կղզի չառնեիք, գնայիք մի հյուրանոց էլ կառուցեիք ոսկեպարում։ Երկու հատ էլ Կիրանցում կառուցեիք։ Այդ ճանապարհների երկայնքով սարքեիք ձեր ավտոսալոնները։ Լիլիթ Գալստյանի հարցինի պատասխան վարչապետը հայտնեց, թե որ դեպքում Հայաստանը միջազգային ատյաններից հետ կկանչի Ադրբեջանի վերաբերյալ դատական գործերը։ Նիկոլ Փաշինյանը նշեց, եթե խաղաղության պայմանագիրը պատրաստ լինի ստորագրելու և հարց լինի փոխադարձաբար միջազգային ատյաններից հետ կանչելու դատական գործերը, դա կարելի է քննարկել։ Մենք ունենք արդյոք մեր ճշմարտությունները։ Իհարկե ունենք, բայց դա չի նշանակում, որ դա աշխարհում միակ ճշմարտությունն է։ Մենք կարող ենք համարել, որ մեր ունեցածը միակ ճշմարտությունն է, բայց միայն մեր համարածը բավարար չէ։ Եվ մենք այս հարցերը քննարկելիս պետք է հենվենք այս տրամաբանության վրա։ Եթե մենք տեսնենք, որ հաստատվում է կայուն և տևական խաղաղություն, և կայուն և տևական խաղաղությանը այդ վերջին շտրիխն է մնացել լրացնելու, մենք կարող ենք գնալ այդ քայլին։ Եթե տեսնենք, որ չէ, չի ստացվում կայուն և տևական խաղաղություն, մենք պարզ այդ գործիքի չենք հրաժարվի։ Պատգամավոր Ագնեսա Խամոյանն անդրադարձավ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի Հայաստանայցին, հետաքրքրվեց, ստեղծված աշխարհաքաղաքական իրավիճակում ինչ քայլեր է ձեռնարկում Հայաստանի կառավարությունը հայ-ռուսական հարաբերությունները կարգավորելու համար։ Ասում ենք հարգելի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն, սա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքն է։ Դուք սա համարում եք
հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտի։ Եթե այս հարցին հստակ պատասխան չկա, դա մեզ համար պրոբլեմ է, եւ ես դրա մասին բազմիցս ասել եմ։ Հարցու պատասխանի ընթացքում վարչապետն անդրադարձավ նաեւ Fly Arna ընկերության թռիչքների դադարեցմանը օթանավերը գրանցումից անելուն։ Վարչապետը նշեց, Fly Arna ընկերությունը չի կարողացել դիմադրել մրցակցությանը, ծրագիրը ձախողվել է, ինչի համար հիմք է դարձել նաեւ Հայաստանի ավիացիայի Եվրամիության սև ցուցակում հայտնվել է։ Նիկոլ Փաշինյանը հույս հայտնեց, որ այժմ իրականացվող գործողությունների արդյունքում Հայաստանը դուրս կգա Եվրոպական Միության սև ցուցակից։ Մուշեղի Սախանյան, Աշոտ Խաչատրյան, Նուրեր։